Ադրբեջանի նախագահը հայտարարել է, որ եթե Հայաստանը խաղաղություն ցանկանար, չէր հրաժարվի Բիշկեկի հանդիպման հնարավորությունից։ Ալիևն ԱՊՀ անդամ երկրների անվտանգության մարմինների եւ հետախուզության ծառայությունների ղեկավարների հետ հանդիպմանը դժգոհել է, որ Փաշինյանը 6 ժամ թռչում է Գրանադա իր ձևակերպմամբ անհասկանալի հանդիպման, սակայն 2-3 ժամ Բիշկեկ թռչել չի կարող, քանի որ կարևոր գործեր ունի։ Եթե հայկական կողմը մերժի Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման գործում Ռուսաստանի միջնորդությունը, դրա այլ ընտրանքը կարող են լինել արտգործնախարարների ուղիղ բանակցությունները, ասել է Ալիևը։ Այս ընթացքում Ադրբեջանի արտգործնախարարությունն է արձագանքել Փաշինյանին, Բաքվում կարծում են, որ սուտ են վարչապետի պնդումները, թե Ադրբեջանը հայկական որոշ գյուղեր է գրավել։ Ադրբեջանի ԱԳՆ-ն հայտարարել է նաև, որ Հայաստանի կողմից վկայակոչվող 1975 թվականի քարտեզ գոյություն չունի և պնդումը, որ սահմանազատումը պետք է իրականացվի միայն մեկ քարտեզի հիման վրա, հակասում է տրամաբանությանը։ Փաշինյանի հարցազրույցին նաև Մոսկվան է արձագանքել Ռուսաստանը Ղարաբաղում խաղաղապահների հարցը Երևանի հետ չի քննարկել։ Կրեմլի խոսնակն ասել է, որ Պուտին-Փաշինյան հեռախոսազրույցում խաղաղապահ զորակազմի վերատեղակայման հնարավորության հարց չի քննարկվել։ Ըստ Պեսկովի խաղաղապահները դեֆակտո և դեյուրե Ադրբեջանի տարածքում են և դա խոստովանում է նաև Հայաստանի վարչապետը։ Պեսկովը նշել է, որ Ղարաբաղում ռուսական զորակազմի գտնվելու հետագա ձևաչափը կքննարկվի ադրբեջանական կողմի հետ։ ՊԵՏ դեպարտամենտն էլ արձագանքել է Հարավային Կովկասի գործերին, մասնավորապես Ղարաբաղի հարցում Միացյալ Նահանգների ու Եվրամիության միջամտությամբ Ռուսաստանին տարածաշրջանից դուրս մղելու վերաբերյալ Մոսկվայի մեղադրանքներին։ Մեթյու Միլերն ասել է, որ դա ճիշտ չէ։ Նրա խոսքով իրենց միակ նպատակը Հարավային Կովկասում Հայաստան-Ադրբեջան հարաբերություններում խաղաղության և կայունության ու Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և հումանիտար կարիքների պաշտպանության ապահովումն է։ Ռուսաստանի և Իրանի արտգործնախարարները հեռախոսով քննարկել են Հարավային Կովկասի վիճակը։ Լավրովն ու Աբդոլահյանը կողմ են արտահայտվել 3+3 խորհրդատվական տարածաշրջանային հարթակի շրջանակում համատեղ աշխատանքի արագ վերսկսմանը։ Հարավային Կովկասում տևական խաղաղության և կայունության հաստատման Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման թեման արտգործնախարար Միրզոյանը քննարկել է ԱՄՆ Կովկասյան բանակցությունների հարցերի ավագ խորհրդական Լուի Բոնոյի հետ։ Արարատ Միրզոյանն ընդգծել է, որ Լեռնային Ղարաբաղը փաստացի ենթարկվել է էթնիկ զտման, իհեճուկս միջազգային գործընկերների, այդ թվում Միացյալ Նահանգների կոչերի։ Տոյվո Կլարն էլ Բաքու է այցելել։ Բայրամովի հետ մտքեր են փոխանակել Ադրբեջան-Հայաստան խաղաղության համաձայնագրի հեռանկարների, հարաբերությունների կարգավորման հարցերի և Ղարաբաղի հայերի վերաինտեգրման ուղղությամբ ձեռնարկվող քայլերի շուրջ։ Ահարոն Հայրապետյան, Էպիկենտրոն։